Այժմ գտնվում ենք կենտրոն վարչական շրջան, Օղակաձև զբոսայգու 6-րդ հատվածում, որտեղ իրականացնում ենք տերևների մաքրման և պատահական աղբի հավաքման աշխատանքներ։ Նաև բնակիչներն են շատ զարմացած, որոնք շեշտում են, որ վերջի 2-3 տարում այգում երբեք այսքան մաքրություն և այգին այսքան մաքուր չի եղել։ Մաքրման աշխատանքները իրականացվում են մեր բոլոր տեղամասերում և բոլոր վարչական շրջաններում։ Ուզում եմ տեղեկացնել, որ բացի մաքրման աշխատանքներից մենք կենտրոն և Նոր Մարաշ ստորաբաժանման տարածքներում իրականացնում ենք չոր և վթարային ծառերի հեռացման աշխատանքներ հետագա վնասներից, վթարներից և տապալումներից խուսափելու համար։ Չոր ծառերի հատման աշխատանքները մենք իրականացնում ենք մեր քաղաքացիների դիմումների, թեժգծերի հիման վրա։